Էս ինչ է այս երկրի վիճակը։ Ժողովուրդը հանգիստ ապրում է, ժողովրդի մասին մտածող ինչպե՞ս։ Հələ օրենքը թող կանգնի մի հատ ժողովրդի կողքը ինչ կլինի, օրենքն ա պաշտպանում, օրենքը մերն ա։ Հələ մի հատ ժողովրդի կողքը կանգնեք։ Հələ մի հատ ժողովրդի շահերը պաշտպանեք։ Իրենի ժողովուրդ չեն։ Ես ինչի պիտի ոտքով գնամ, թոշակառու մարդ եմ, 40,000-ով ես կարամ ապրեմ, որ օրը 1000 դրամ ես ծախսեմ։ Բոլորն էլ ժողովուրդ են, լը մեկի հարստության մասին թող չմտածեն։ Մեկը հարստանա, բոլորը սննկանան։ Էս ինչ վիճակ ա էս երկիրը։ Բացեմ հատից տոպրակը, տենակ որ երկու հատ ձվով գնում եմ աշխատեմ, որ գոյություն պաշտպանեմ։ Էս ինչ ա էս երկրի վիճակը։ Մարդիկ հարստանում են, ժողովրդին դարձնում հացամուլ։ Ժողովուրդ ջան, կանգնում ենք մինչև վերջ։ Ով ուզում ա գա համոզի, չենք գնա, ոչ մի տեղ։ Ուր են այդ 100 հատ դեպուտատ կա, թող ելեն գան այդ խոսան, ուրիշ տեղ ամեն մեկը վազում են մի տեղ։ Ձեն խնդրելը թե գալը չոթում են հոտելներից տեղը որ ձեն Ուզում եք թող գա, դուք էլ կայնեք, փակեք լավ։ Հայ, բաժին ես Դա արդեն աչքից Դուրը բաց։